2023 թվականի բյուջեով ջրային կոմիտեն նախատեսում է 3 ծրագիր իրականացնել. Ջրային համակարգերի կառուցման, վերանորոգման եւ վերակառուցման ծրագիր, Արցախի հանրապետությունում ողորմման նպատակով հողօգտագործողների աջակցման ծրագիր եւ գյուղատնտեսական միջոցառումների իրականացման ծրագիր։ Պայմանավորված Պատարաստ Ստեփանակերտը ջրատարի կառուցման աշխատանքների ավարտով 2022-ի համեմատ բյուջեն նվազել է։ Ընդհանրապես 23 թվականի պետական բյուջեով նախատեսված է 5 միլիարդ 840 միլիոն դրամ, համեմատելով 2022 թվականի պետական բյուջեի հետ, նվազում է 3 միլիարդ դրամով։ 2022 թվականի համեմատ նվազել է նաև Արցախի Հանրապետության բնապահպանության կոմիտեի բյուջեն։ 2023-ի բյուջեի նախագծով հատկացումները կոմիտեի պահպանման համար են եւ բնապահպանության ոլորտի մի շարք ծրագրերի իրականացման։ Արցախի Հանրապետության տարածքի մակերևութային ջրերի մոնիթորինգի իրականացում, Հանրապետության տարածքի տարբեր գետերի ջրահավաք ավազաներու մակերևութային ջրերի որակական հատկանիշների ուսումնասիրություն, էկոլոգիական կրթության եւ դաստիարակության միջոցառումների ծրագիր։ Ընդհանուր առմամբ նախագծով Արցախի Հանրապետության բնապահպանության կոմիտեի նախատեսում է հատկացնել 205 միլիոն 259,000 դրամ 2022 թվականի պետական բյուջեով հաստատված 237 միլիոն 367,000 դրամի դիմաց։ Արցախի Հանրապետության բնակարանային կոմիտեն 2023 թվականի բյուջեն ուղղելու է բնակարան վարձելու կամ ժամանակավոր կացարանով ապահովման նպատակով իրականացվող միջոցառումների, պատերազմական գործողությունների հետևանքով տեղահանված կամ բնակտարածք կորցրած անձանց բնակարանային կարիքի ժամանակավոր բավարարման նպատակով դրամական աջակցություն տրամադրելու ծրագրերի իրականացմանը, ինչպես նաև իրականացվելու է բնակարանային ապահովման ծրագիր, որով նախատեսվում է ձեռք բերել տրամադրվող բնակարանների գույքն ու էլեկտրատեխնիկան, բնակարաններ առաջնային և երկրորդային շուկաններից։ Արցախի Հանրապետության բնակարանային հարցերի կոմիտեի աշխատակազմի 2023 թվականի պահպանման ծախսերի համար բյուջեից նախատեսված է 248 միլիոն 176 200 դրամ։ Ծրագրերի մասով 2023 թվականի բյուջեով նախատեսված է 22 միլիարդ 262 միլիոն 720 000 դրամ։ Նվազել է նաև 2022 թվականի փետրվարից ստեղծված Արցախի Հանրապետության նյութական վնասների հարցերի կոմիտեի բյուջեն։ 2023 թվականին կոմիտեին է հատկացվում 5 միլիարդ 116 միլիոն 373.200 դրամ։ 5 միլիարդ դրամը նախատեսված է պատերազմական գործողությունների հետևանքով նյութական վնաս կրած ֆիզիկական և իրավաբանական անձանց աջակցություն տրամադրելու համար, 116 միլիոն 373.000 դրամ գումար նախատեսված է կոմիտեի պահպանման ծախսերի համար։ Փոխարենը պայմանավորված քաղաքացիական ծառայողների աշխատավարձների աճով աճել է նաև հանրային ծառայությունները և տնտեսական մրցակցությունը կարգավորող պետական հանձնաժողովի բյուջեն։ 23 թվականի տարեկան բյուջեն կկազմի 241.1 միլիոն դրամ, որը 22 թվականի տարեկան բյուջեի համեմատ աճել է 1 միլիոն դրամով։ 2023 թվականի բյուջեով 1 միլիարդ 500 միլիոն դրամ է հատկացվում Արցախի Հանրապետության գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամին։ 2023 թվականին հաշվի առնելով պատերազմից հետո ստեղծված իրավիճակը, երկարաձգվելու և նաև ներվելու են հիմնադրամի կողմից նախկինում տրամադրված փոխառությունների, մայր գումարների և տոկոսների մարումները։ Եկամտային մասով 2023-ին սպասվում է 1 միլիարդ 514 միլիոն դրամի մուտք։ Պահպանման ծախսերը 408 միլիոն 650,000 դրամ, առևտրային բանկերի կողմից գյուղատնտեսական ծրագրերի համար տրամադրվող վարկերի տոկոսների մասնակի սուբսիդավորման գումար 1 միլիարդ 515 միլիոն 536 հազար դրամ, առևտրային բանկերի կողմից եւ այլ ֆինանսական կազմակերպություններից ստացված վարկերի տոկոսների մարման գումարը կազմում է 1 միլիարդ 373 միլիոն 526 հազար դրամ։ 2023 թվականի պետական բյուջեով աջակցության տեսքով 4 միլիարդ դրամ է նախատեսվում տրամադրել Արցախի Հանրապետության ներդրումային հիմնադրամին, որը ուղղվելու է հետևյալ ծրագրային միջոցառումների իրականացմանը. ՓՄԴ սուբյեկտների պետական աջակցության ապահովմանը, Արցախի Հանրապետությունում մեկնարկած ծանոթևան մնացած ընտանիքների համար նախատեսված բնակարանաշինության ծրագրերի ֆինանսավորմանը, քաղաքացիների կողմից վարկային պարտավորությունների մարման աջակցությանը, բանկերի կողմից հիպոթեկային վարկանման բնակարանների և բնակելիտների ձեռք բերելու պետական աջակցության ծրագրի համաձայն վարկերի տոկոսադրույքների մասնակի սուբսիդավորմանը, ինչպես նաև Արցախի Հանրապետությունում ձեռնարկատիրության զարգացման ուղղված նպատակային այլ ծրագրերի իրականացմանը։ Արմինե Պետրոսյան, Դավիթ Հակոբյան, Օրլարատվական։